Երևանում ջրի սակագինն առաջիկա 1 տարում չի բարձրանա։ Ջրամատակարարում իրականացնող Veolia ընկերությունը հրաժարվեց 2.38 դրամով թանկացումից եւ սակագինը կշարունակի մնալ 170 դրամ 1 խորանարդ մետրի համար։ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը հերքում է լուրերը, թե ջրի սակագինը չբարձրացնելը կապ ունի հեծի շուրջ առաջացած աղմուկի հետ։ Ես կարծես թե ինչ որտեղ կանխած գալով այս ամեն ինչը նույնիսկ խորհուրդ տվեցի պարոն Գրիգորյանին, ասի եթե տես ցանկություն կա, ապա ճիշտ կլինի մինչև էլեկտրոէներգիայի սակագների վերանայումը այդ նամակով դիմեք մեզ, հետագայում ավելնորդ շահագործություններից խուսափելու համար։ Ռոբերտ Նազարյանը չի զարմանում, որ էլեկտրաէներգիայի թանկացման վերաբերյալ իր գլխավորած հանձնաժողովի որոշումից հետո հազարավոր մարդիկ դուրս եկան փողոց։ Ցանկացած բողոք, որը տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում մեր քաղաքացիների կողմից, ես դա արդարացված եմ համարում այնքանով, որքանով այդ բողոքի առիթը կա։ Վերջի 3 տարիներին անընդհատ այս էլեկտրոէներգիայի սակագնի բարձրացումը բնականաբար չէր կարող որևէ մեկին անտարբեր թողել։ Հեծում նշանակված աուդիտը հնարավորություն կտա որոշակի պատկերացում ունենալ ստեղծված իրավիճակի մասին, իսկ մասնագիտական քննարկումների հետաքրքրություն նա չի տեսնում։ Այդ տեսնում եք, այսօր կա աուդիտի Հանրապետության նախագահի հայտարարությունը եւ հեծում եւ մեր կատարած աշխատանքների նկատմամբ ես մի քիչ զարմացած եմ, որ մեր մոտ այս օրերին որևէ մեկը չի այցելու, չի ուզում որևէ ձևով վերլուծել եւ գնահատական տալ։ Մեր հետ չեն խոսում, մինչեւ վերջ չեն մեր կարծիքը լսում, թե այս թվի տակ ինչ են գրել, 4 թվերն են խոսացնում, որոշակի ձևով այսպես ձևակերպեմ, խաբս են տալիս։ Պարոն Նազարյանն սպասում է մասնագետների հետ համատեղ աշխատանքին։ Քննարկումների արդյունքում չի բացառվում էլեկտրաէներգիայի սակագնի վերանայումը։ Ես չեմ ասում, որ մենք կարող ենք վերջնական այնպիսի հիմնավորումներ ներկայացնենք, որ դա մինչև վերջ համոզիչ կլինի, բայց ավելի մոտիկ կլինի իրականությանը եւ գնահատականներին։ Մենք էլ մի կառույց ենք, որ չի կարող որ անթերի լինենք, կարող է եւ թերություններ ենք ունեցել։